Անի պարոն Նազարյան, Չեք ասում մենք առաջարկ չեք։ Պարոն Նազարյան, ասում են այստեղ քաղաքացիական հանգստով ինչ ոստիկաններ կան։ Ինչ է չկա։ Եթե բողոքներ ունեք, ասեցի ֆիքսած ունեք, կբերեք Այո, այո, կան, կբերեք։ Ուրեմն փոխանցում եք, տալիս եք։ Ինչ է, ինչպես եք վարվելու։ Ինչպես եք վարվելու սադրիչ ոստիկանների հետ քաղաքացիական հանգստով։ Ծառայողական քննություններ կանցկացվի, պարզաբանենք անպայման։ Բայց ոստիկանին սադրիչ պետք չի անվանել, որովհետև նման բան չկա։ Նման բան եղել է, մենք ականատես եւ վկաներ ենք։ Երբ որ անհամաձայն եք իրար հետ, այս սադրիչները մանեկեք ձեր մեջ։ Ինձանից ձեզ խորհուրդ։ Բիրտ ուժ կիրառում։ Խախտում քաղաքացու, Որ եք։ Անհամաձայնությունը սադրանք չի։ Կիմանաք, կիմանաք։ Դուք տեղյակ չեք։ Տեղյակ չեք։ Վարչական պատասխանատվության կենթարկվեն եւ կհասկանան ինչա, որ չի կարելի նման։ Պարոն Նազարյան, Այս սադրանքները իսկապես դա է։ Ինչի համար վարչական պատասխանատվություն։ Որտեւ դուք ինքներդ լավ չգիտեք, երբ որ երկու օր առաջ միտինգի կազմակերպիչները, նույն պատգամավորները Արմենը Մարտիրոսյան եկան մեր մոտ, նստեցինք, խոսացինք, մենք իրանց բացատրեցինք, որ այդ օրը ոչ թե փակ է նրա համար, որ դուք երթ եք անելու, այլ միջոցառում է, եւ իրանք շատ լավ հասկացան։ Պարոն Մարտիրոսյանին քանի անգամ ասեցինք, դուք ինչքան եք մասնակցել տեղի միջոցառումներին, փակ է, ասեց ճիշտ եք Եթե միջոցառումը անկախության տոնին, մյուսին, եւ այսօր փակա դեր մենք իրանց, քանի որ կազմակերպիչը իրանք են, իրանց զգուշացվել է նախապես, ասվել է, եւ իրանք գիտեին, որ այսօր չի կարելի ստեղ գալ, քանի որ կապված է այդ միջոցը։ Հիմա ապրիլի 24-ին չէ գալուց ես բարձր Ուրեմն եթե ասեմ, ձեզ սխալ ինֆորմացիա են տվել, ես այնտեղ եմ եղել եւ ձեր ոստիկանները բավականին վատ են իրանց պահել։ Ուրեմն այդ խոսակցությունը իմ կաբինետում ա եղել, այնտեղ չեք եղել։ Չէ, ես միջադեպի մասին եմ ասում, եղել են Վարդգեսին բռնել են, ոչ մի բան չի եղել, քայլ ա եղել, քայլելով Եղյանի Վարդգեսին, որ հարցը տրվեց, ինչի, երբ են բաց թողնելու, քայլ ա եղել, չեն թողել Հեռուստատեսության ցույց կտանք Եղյանի ինչի համար ենք վարչական Ես ներկա եմ եղել այնտեղ, կադրերը հատ-առ-հատ եք հատ-առ-հատ ցույց տալ։ Հատ-առ-հատ ես ասում ձեր Եվ այսօր Բաղրամյանի վրա շատ պարոն Մարտիրոսյանի արածն էլ ցույց կտանք, հեռուստատեսությամբ կնայեք, թե ոնց է Ես ասում ոստիկանին եմ այնտեղ եմ ապտակում։ եղել, ո՞վ ա ապտակում։ Արմեն Մարտիրոսյանը։ Ես եղել Ուրեմն կնայեք այսօր Այն կտեսնեք։ ոստիկանները, Ես որոնք ասում եմ, կանանց Եղյայի Պարոն Նազարյան, իսկ պարոն Նազարյան, իսկ եթե մեր տեսանյութերը ցույց տան, թե ինչպես են ոստիկանները մեր ձեռքերը ճղճղում Ցույց եք տալիս։ եւ մեզ հրում, գցում Ցույց եք գետնին, տալիս։ դուք ի՞նչ եք անելու։ Բայց արդյունքը ի՞նչ ա լինում։ Ինչու՞ ծառայական Երբ որ կին տղամարդ չեն նայում, ծառայողական քննություն։ Հանրապետությունում շարժվելու համար վարչական տուգանքի են ենթարկվում։ Շարժվելու համար չի։ Շարժվելու համար ընդամենը ուզում եք Երեկ, եթե դուք ծանոթացել եք երեկ ոստիկանության հայտարարությանը, Սպառնան դիկտեր էր պարունակում հայտարարությունը, պարոն Բա եթե Նազարյան։ արդեն վտանգավոր բնույթ է կրում այդ շարժումը, Նկատի ունեք եւ վտանգավոր բնույթ ասել է։ Վտանգ չենք ներդնում։ Այսինքն ինչ ասել է վտանգավոր բնույթ։ Ոնց որ այսօրվա սադրանքները։ Ինչ կարող եք բացատրել վտանգավոր բնույթի հասկացությունը։ Քաղաքացիներն ունեն առաջ։ Որտեղ։ Երբ որ 20 հոգով Արմեն Մարտիրոսյանի գլխավորությամբ փողոցը փակած գալիս էին ավտոների մեջ, եւ ոստիկանը դիտող Եկեք, այսօր հանգիստ անցկացնենք, ասեք։ Եթե դիմադրողները որոշեն մնալ Ազատության հրապարակում, ընդդիմադիրները որոշեն մնալ Ազատության հրապարակում, շարունակեն պայքարը, ինչ է մեր ոստիկանը։ Եթե շարունակեն, թող շարունակեն։ Այսօր երթել էր թույլ է տրված, ամեն ինչ թույլ է տրված։ Սահմանադրությունը խախտելու համար տույժ չի ասնում ոստիկանին։ Վայ, վայ, վայ։ Պարոն Նազարյան, վերջը չասեցիք Եղյայի Վարդգեսին։ Ինչի են բռնել Եղյայի եւ Վարդգեսին։ Վարդգեսը, հա, որ Այ վարչական ուժի հրահարելու համար, անկարգություն հրահարելու համար։ Ինչ անկարգություն։ Մենք հիմնավորած կրտանք։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ես ներկա եմ եղել այնտեղ։ Վալերա, Այ իրան էլ արդեն ինքն էլ այնտեղ ձեր ոստիկանները քաշքշոց արեցին, ընդամենը վազում եք, ասեցիք խեք վազում, իրավունք ունեք վազելու։ Դա ոստիկանի ասած արտահայտությունն է։ Ու քաշքշոց եղել է ոստիկանների հանգիստ կարող ենք դատական կարգով։ Լավ, հիմա երբ է բաց թողնելու, կարող եք մեզ ասել մեր ընկերներին, եղել Վարդգեսը, երբ է բաց Արդեն բաց կթողեն։ Դրական հիմա բաց կթողնի, ես զանգեմ մի հատ տեսնենք, էլի։ Թողնելու են։ Ես հիմա զանգեմ, դուք Բանը կազմ, չէ, չէ։ Դուք հիմա կազմվում այդ արձանագրությունը։ Ռաֆի Հովհաննիսյանը։